Իմ Սուրբ, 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 Տեր, իմ Տեր, իմ Տեր, միակ իմ Տերը դու ես, ես միայն քեզ եմ ասում Տեր ու միայն քեզ եմ ասելու Տեր, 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 իմ Սուրբ Տեր, իմ Սուրբ Աստված, իմ կատարյալ Աստված, իմ Արարիչ, իմ Ստեղծիչ, իմ Փրկիչ, իմ կատարյալ, ամենազոր, ամենակարող Աստված։ Դու, որ քո մի ձեռքում կտեղավորես ողջ երկրագունդը, մի ձեռքում ողջ տիեզերքը իր աստղերով, արևով, մոլորակներով, դու այդքան մեծ ես ու հրաշալի, այդքան անսահման ես, անսահման, անսահման իմ Տեր, իմ հզոր, իմ ամենազոր, դու որ ստեղծեցիր երկիրն ու երկինքը, դու որ ստեղծեցիր հողերը, ջրերը, ամպերը, աստղերը, արևները, մոլորակները, դու որ ստեղծեցիր կենդանիներին, բույսերը, ինձ, ստեղծեցիր ինձ, դու որ քո ձեռքով նկարեցիր, պատկերեցիր, քանդակեցիր ինձ ու ստեղծեցիր ու քո հոգին, քո շունչը փչեցիր իմ մեջ, ու ես քո զաւակն եմ, ու ես քո շարունակությունն եմ երկրի վրա, ես քեզանից մի մասնիկ եմ, ու դրա համար ես երջանիկ եմ, եւ թույլ տուր խոնարհվեմ քո առաջ, խոնարհվեմ ու խոնարհվեմ, խոնարհվեմ հավերժ, խոնարհվեմ միշտ, քանի կամ, երանի թե հավերժ լինեմ, հավերժ քո կողքին, քո գրկում, ու միշտ ու միշտ խոնարհվեմ քո առաջ ու քեզ ասեմ Սուրբ, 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 ու հիմա էլ եմ ասում Սուրբ, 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 Տեր, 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 միակ Տերս դու ես, իմ Աստված, իմ Աստվածն ես դու, իմ Տերն ես դու, իմ Հայրն ես դու, իմ Ստեղծիչն ես դու, իմ Փրկիչն ես դու, իմ Արարիչն ես դու, իմ կյանք տվողն ես դու։ Ես քո ձեռքերի մեջ եմ, ես քո կամքի մեջ եմ, թող քո կամքը լինի իմ վրա, թող քո կամքը իշխի իմ կյանքի վրա, իմ հոգու, իմ սրտի, իմ մտքի, իմ գործողությունների վրա, իմ անձի վրա։ Ես քոնն եմ, քոնն եմ հիմա ու քոնն եմ միշտ։ Ընդունիր իմ խոնարհումը, ընդունիր իմ սերը։ Ու ես մտածում եմ, որ ես քո զաւակն եմ, բայց միաժամանակ ես ով եմ քո առաջ, ես մի չնչին եմ, մի փոշեհատիկ եմ։ Երբ պատկերացնում եմ քո անսահմանությունը, չէ որ դու անսահման ես, դու անսահման ես, դու ամենամեծն ու ամենազորն ես։ Ես ով եմ քո առաջ, մի փոշու հատիկ, ով եմ ես քո առաջ։ Ես ոչինչ եմ քո առաջ, ես ոչ մեկ եմ քո առաջ, բայց, չէ որ դու իմ ստեղծիչն ու արարիչն ես, չէ որ դու իմ հայրն ես, ու ես քո զաւակն եմ, ու ես քո համար շատ կարևոր եմ։ Ես գիտակցում եմ իմ չնչինությունը քո մեծության ու զորության առաջ, բայց ես գիտեմ նաև, թե ինչպես ես դու ինձ սիրում, ինչքան կարևոր եմ ես քեզ համար։ Իմ Հայր Աստված, թույլ տուր քեզ դիմեմ։ Շնորհակալ եմ քեզ, դու ստեղծեցիր ինձ, դու կյանք տվեցիր ինձ, բայց ես մոլորվեցի, բայց ես սխալվեցի, բոլոր սխալ ճամփեքով գնացի, բայց դու ինձ այնքան սիրեցիր, որ ինձ մաքրեցիր քո որդով, քեզ պես Աստված, Փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսով դու ինձ մաքրեցիր, այդքան դու ինձ սիրեցիր, որ դու ինձ նորից մաքրեցիր, որ արժանացնես քեզ։ Դու ինձ կյանք տվեցիր, դու ինձ մաքրություն տվեցիր, որը ես չգնահատեցի, բայց դու չուզեցիր, որ ես կորչեմ։ Դու չուզեցիր, որ ես կորչեմ։ Դու ինձ շատ սիրեցիր ու դու ինքդ քո որդու միջոցով ինձ փրկեցիր։ Ես չեկա դեպի քեզ։ Դու ինձ նորից վերադարձրիր քո մոտ։ Այդքան շատ դու ինձ սիրեցիր։ Այդքան շատ սիրեց ինձ քո որդին, քեզ պես Աստված Տեր Հիսուս Քրիստոսը, որ ինձ փրկեց։ Այսինքն դուք ինձ կյանք տվեցիք, որը ես չգնահատեցի, որը ես չհասկացա, որը ես ինքս իմ ձեռքերով ավերեցի, փչացրեցի ու գնացի մթի ճամփեքով։ Դու ինձ եւ կյանք տվեցիր, եւ այդ կյանքը նորից փրկեցիր։ Դու կարող էիր թողնել ինձ։ Դու ամենաթանկը ինձ տվել էիր։ Դու կարող էիր ուղղակի թողնել, որ ես ընտրեմ ու որոշեմ, բայց ինչ էր իմ ընտրածը, իմ որոշածը, սխալ էր։ Դու չթողեցիր ես մինչև վերջ գնամ։ Դու ինձ կես ճամփից փրկեցիր, հետ բերեցիր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, կյանք տվող ու կյանք փրկող Աստված իմ Հայր, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, կյանք տվող ու այդ կյանքը նորից փրկող Աստված։ Ես ուզում եմ հիշել ու պատմել մի կարճ տեսիլք քո զավակներին, որն արդեն պատմել եմ մի անգամ։ Ես տեսա, ինչպես էր Հայր Աստվածը նստած իր գահի վրա իր թագավորությունում, եւ նա այնքան մեծ էր, որ ամբողջ երկինքը նա էր, եւ նրա ոտքերը դրված էին երկրագնդի վրա, եւ նրա ձեռքերը շատ մեծ էին, բայց նա բարկացած էր եւ ասում էր. «Բավական է, բավական է, դե բավական է, ես արդեն հոգնել եմ, իմ համբերությունն ավարտվել է»։ Եւ Հայրն Աստված իր մեծ ձեռքերով, ձեռքի ափերով անտառներ էր պոկում, եւ այդ անտառների ծառերը ես տեսնում էի, որ եղևնիներ էին, եւ այդ եղևնիները մնում էին նրա մատների վրա, այդքան փոքրիկ էին։ Ամբողջ անտառները մնում էին նրա մատների արանքում, եւ նա ասում էր. «Բավական է, բավական է»։ Այնքան մեծ էր Հայր Աստվածը, որ նրա ոտքերը դրված էր երկրագնդի վրա, եւ դա նման էր այն չափին, ինչ չափի, որ մենք կարող ենք ֆուտբոլի գնդակի վրա դնել մեր ոտքերը, պատկերացնում եք։ Ինչքան մեծ ես դու, Աստված, ինչքան մեծ ես դու, ինչ անսահման ես դու, ինչ հզոր ես դու եւ ամենակարող ես դու, դու ստեղծել ես, դու ստեղծել ես եւ ինքդ էլ պահել ես քո ստեղծածը, Տեր իմ։ Եթե դու թողնեիր մեր վրա, մեզանից ոչ մեկ, ոչ մեկ չէր լինի։ Մենք բոլորս կգնայինք մահվան, կգնայինք դժոխք, բայց դու փրկեցիր մեզ, դու փրկում ես մեզ, դու մինչև վերջին վայրկյանը փրկում ես մեզ, մեզ սխալ ճամփեքից հետ ես բերում։ Տեր Հիսուս Քրիստոս, դու եկար, մարդացար, մեզ հավիտենական կյանք տվեցիր, մեր մեղքերը սրբեցիր քո արյամբ։ 2000 տարի քո թագավորությունում դու 2000 տարի նույնպես ապրեցիր մեզանով եւ մեր համար, որպեսզի մեզանից յուրաքանչյուրի հետ լինես, քայլես ու ապրես քո Սուրբ Հոգով, փրկես մեզ, պաշտպանես, հետ բերես չարի ճամփեքից։ Ու դրանից հետո էլ ինքդ քո հրեշտակներով դեռ գալու ես երկնքով, ամպերով, մեզ տանելու ես քո մոտ։ Մարդիկ, միթե կա նման սեր։ Մարդիկ, ընդունեք, հասկացեք, խոսեք ինքներդ ձեր հետ։ Հարցրեք, դուք ձեզ հարցրեք, միթե կա նման սեր, մարդիկ, միթե կա նման սեր։ Հայր Աստծո եւ նրա Որդու կատարյալ ծրագիրը մեր փրկության համար, մեր երանելի ապագայի համար նրա կողքին, միթե կա նման սեր։ Մեզանից ոչ ոք իր զավակին ինչքան էլ որ սիրի, նման քայլեր չի անի, թեկուզ հենց մեր մարդկային չափով իհարկե, ես չեմ ասում Աստծո արածները միայն Աստված կարող է անել։ Նայեք ինչ արեց Աստված, կյանք տվեց, կյանքերը փրկեց, փրկելուց հետո էլ տանում է իր թագավորություն, երանելի թագավորությունում երանելի կյանքի համար։ Մենք ապրելու ենք աշխարհի լույսի Հիսուս Քրիստոսի հետ։ Հիսուս Քրիստոսը, որ մեր լույսն է, մեր կյանքն է, մեր ջուրն է, մեր խոսքն է, մեր ճշմարտությունն է, մեր ճանապարհն է։ Հիսուս Քրիստոսը, որ մեր փրկիչն է, մեր սերն է, մեր Աստվածն է, մեր Տերն է։ Կոչեք Տեր միայն Հիսուս Քրիստոսին, միայն Հիսուս Քրիստոսն է մեր Տերը, միայն Հիսուս Քրիստոսին կոչեք Տեր, նա է Տերը։ Շնորհակալ եմ, Հայր Աստված, Հիսուս Քրիստոս եւ Սուրբ Հոգի, իմ Աստված, շնորհակալ եմ քեզ այս կատարյալ սիրո եւ փրկության համար, որ տվել ես ինձ։ Շնորհակալ եմ, խոնարհվում եմ եւ սպասում եմ այդ օրվան։ Տեր Հիսուսը գալու է ամպերի միջով, իր հրեշտակներով, իմ հետևից, քո հետևից, մյուս զավակի հետևից։ Նա հանդիպելու է մեզ ամպերի մեջ, երկնքում եւ տանելու է իր թագավորություն։ Փառք Հիսուսին, աշխարհի լույսին, փառք, հազար փառք, թող բոլոր փառքերը քոնը լինեն, իմ Տեր Հիսուս, դու դրան ես արժանի, թող բոլոր սերերը քեզ պատկանեն, իմ Տեր Հիսուս, դու դրան ես արժանի, թող բոլոր խոնարհումները քոնը լինեն, Տեր իմ Հիսուս, դու դրան ես արժանի։